Springfield Corporation. One Records. Jor. İrakamutsun. Իրականությունը աշկի թոչերև ամենակ վատությունը Քո մեջ կծի բրնի թե որնակոտ պուլությունը Ուժը սկսել է ծախել մարդկանց ապարտությունը Ուժը մարդիկ են սիրա ագում են փողին Սերը մի օր գրվելու է հողին Փող սիրողը մի օր է քեզ կթողի Իրականությունը իր համար կփոխվի Կամար գզում է իրան իրականությունը Որտև իրա կողքն ամուր ընկերությունը Կամ ինքն տիրում է բարությունը Սամենն է իրա ուրախությունը Մարդիկ են չունեն ուղեղ արական Իրանց համար թվում է կյանքը շատ դրական Մարդիկ կան որ ասում են Ես սա կյանքը իրական Իրական Soon.